Նիկոլ Փաշինյանը տվյալ դատապարտյալին Պողոսյան Արսենը, թե սնունդով, թե հույս տալով օգնել է։ Աննա Հակոբյանը գալիս էր Նիկոլ Փաշինյանին հանձի բան էր բերում, Նիկոլ Փաշինյանը իրան փայ էր տալիս։ 104-ի երկրորդ մասով սպանություն։ Սիդիգին որ գցես կվանդակ, մենակ գցես կին կսատկի կկսկծի։ Դուրսը վայել է կյանքը, ստեղ ապագա չէ։ 50 մետր այն կողմ ազատություն է, դիք արդեն հոգիպես քեզի ճշեք է։ Կարելի է աշխարհ ես ինձ մեռած մարդ համարել։ Ազատ կյանքը թողած եմ, չի էլի իմ տարիներս խլեց, իմ առողջությունս խլեց, երեխեքին որ այդ տարիքին իրանք ինչքան հոր կարիք կզգան։ Նիկոլ Փաշինյանը չի ծխել ընդհանրապես, բայց բաները իրան սիգարետով, բանով պես օգնես են։ Գոռ Խաչանյան։ Մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա երկու անձանց դիտավորությամբ կյանքից զրկել է, սպանել է մայր և որդու։ Դեպքը տեղի էր ունեցել Գյումրի քաղաքի Մանուշյան փողոցի 228/68 տնակում։ Արդյունքում դատարանը Գոռ Խաչանյանի նկատմամբ պատիժ է սահմանել Հայաստանի Հանրապետության նախկին քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին կետով՝ 17 տարվա ազատազրկում։ Գոռ Խաչանյանի խոսքով իր քրեական գործը գտնվում է Մարդու իրավունքների եվրոպական դատարանում։ Մեղավոր եմ ճանաչում ինձ, բայց մասամբ։ Դեպքեր պատահեց, դիտավորություն չկար։ Չորս երեխաների հայրը մեկ նպատակ ունի։ Խաչանյան Գոռ։ Այո։ Ինչի համար եք ազատազրկման դատապարտվել։ 104-ի երկրորդ մասով սպանություն։ Դժբախտ պատահար, ոչ թե կանխամտածված, այլ դժբախտ պատահար եղել։ Մեկ որ անձ էր ասենք սպանվել։ Խոսալուց ասենք ինձ ցավ կու տալի։ Իսկ մեկ անձ էր սպանվել։ Չէ, Երկու, երկու հոգի։ Երկու հոգի։ Մեղավոր ձեզ համարում եք, պարոն Խաչանյան։ Իմ գործերս Եվրոդադանը, իմ գործերս վերաքննում է Եվրոդադանը։ Մասամբ այո, մասամբ, ոչ բոլոր, մասնակիորեն, մասամբ ճանաչում եմ։ Ճանաչել եմ, զղջում եմ, դե մարդ հանցագործ չի ծնվում, էլի, ճիշտ ասել, բա, կյանքի բերումով ստացվել է։ Ես ինձ չեմ արդարացնում, չեմ գովանում, ճիշտ է, իմ բաժի չափս են խոսքի, իմ կատարածից պատժել են, բայց դե շատ են տվել։ Շատ են տվել, 17 տարի։ 17։ Քանի տարին է, որ նստած եք։ Հունիսի 22-ին կլրանա ուղիղ 10 տարի։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ։ 40, 41-ի մեջ էի։ Հիմա արդեն 51։ Առաջին մուտքը բանտ, ինչ զգացիք։ Դե բնականաբար ցանկացած ոք, եղնի կենդանի շունչ, թռչուն, գազան մարդ, եթե փակում են, դիք արդեն ինքնին ճնշումը գործադրում է։ Իսկ արդեն մենց սրոկով բան արդեն ճնշվացման, բայց մարդկային վերաբերմունք տեսնելով կալանավորների կողմից, աշխատողների կողմից, ադմինիստրացիայի կողմից, թե կալանավորների մարդկային զգացմունքներ տեսնելով, օգնելով, ինձ ոտի հանին։ Այդ վաղ կարելի է աշխարհ ես ինձ մեռած մարդ համարեի։ 17 տարի մարդիկ թամամ 10 տարի չեն կարող ապրեն, 17 տարի։ Բայց շնորհիվ այդ նորից կրկնում ադմինիստրացիայի աշխատողի, կալանավորների, դատապարտյալների։ Մեկդ մյուսիդ օգնում եք։ Այո, այո, հատկապես նման կատեգորիայի մեջ գտնվող, ասենք, ճնշված մարդկանց բոլորը օգնում են, թե ադմինիստրացիայի աշխատողները, թե կալանավորները։ Օգնելը ո՞նց էր, հոգեբանորեն։ Հոգեբանորեն, թե հագուստներով, թե ուտելիքով, թե հոգեբանորեն, թե ընդառաջումներով, կալանավոր, ադմինիստրացիայի աշխատակազմ։ Ես գոհ եմ, ես 10 տարի ստեղ եմ, թե ադմինիստրացիայի աշխատակազմի կողմից, թե կալանավորների կողմից, թե դատապարտյալների կողմից, ես տեսել եմ մարդկային վերաբերմունք։ Վատ բան չեմ տեսել, ոչ թե ասենք լոկ խոսքերը, ինչ կա, ձեզի խաբեմ, ինքս ինձ ասում չեմ խաբել։ Ինչ կա այդ։ Պարոն Խաչանյան, շատերը գիտեք ինչ էին ասում, բանտը դա բաց գերեզման է։ Մեկն էլ ասում էր, բանտը գերեզման է, որտեղ սպասում ես, թե շիրիմիդ ով կայցելի։ Ինչ էր ձեզ համար բանտը։ Տարբեր նկատառումներից որ նայեք, տարբեր սենք բաներից։ Բանտը մեկ կողմից ճիշտ կսե, նաև եւ գերեզման է, նաև վերադաստիարակչական, հոգեբանորեն, մարդկային տեսանկյունով քեզի ոնց եմ, ոտի կա, կարելի ես ասել, կհանե մարդ կդարձնե էլի, որ կզգաս էլի, ու քեզի ինքան ինքը քեզի մտածելու ժամանակ կու տար, մտածես էլի, վերլուծես քո արարքները, որ ազատ կյանքը թողած են, չի էլի կարելի, երբ որ աշխատանք, ընտանիքիդ գլխուն եղնեիր, ապրեիր, քանց տես դաժե ցիդի գինոր գցես կվանդակ, մենակ գցես ինքը սատկի կկսկցի։ Հələ ես փառք Աստծո, Տեր ունիմ, երցող կարածողներ կա, երեխեքս կայցել են, կինս կայցել է, հարազատություն, սպոփիմ գելի, ասենք, կանցնի կարակը, բայն հեշ կարանավոր ինչ որ ոչ երցող, իրոք այդ արտահայտություն այդ թայփ մարդու համար է։ Համենայն դեպս լավ տեղ չէ, էլի, ասենք, խոսքի, եթե կարելի կյանքը ազատ վայելել, ազատության մեջ օգտվել, ասենք, Աստծո տված թանկ պարգևից, կյանքից, ազատությունից։ Գալիս թե նոր ենք հասկանում։ Հավատաք, քանի կսե կողը դե, կողը դե քու մոտ է, չես գնա դե։ Երբ որ կողիդ կեշտա քու սիրելի անձնավորությունդ կամ քու, ասենք, թանկ երևույթը, բան նոր արդեն կզգաս իա էությունը, իա արժեքը, էլի։ Հիմա այդ սիտուացիան է։ Երեխաներ ունեիք։ Այո, 40 տարեկանում երկուսն էին, երկուսն էլ ստեղ են ծնվել։ Մեծ աղջիկը սպորտսմեն, 22 տարեկան, արդեն թորատեր կդառնամ, չեմպիոն, Եվրոպայի, աշխարհի չեմպիոն աղջիկը Շուրետան։ Տղես դուդուկ, մեծ տղես դուդուկ է գնում, մենահամերգներ, այս երկուսն էլ երկու տղեկս պիծիկ են։ Քանի տարեկան են։ Մեկը 8 է, մեկն է 6.5։ Բանտը ինչ խլեց ամենաշատը, բացի ազատությունից ձեզանից։ Իմ տարիներս խլեց, իմ առողջությունս խլեց, իմ այն օր ես կրայի այդ երեխեքին, որ այդ տարիքին յանք շկան հոր կարիք կզգան ծնողի, որ կրայի տա այդ քաղցրությունը, այդ գուրգուրանքը, տարավ էլ։ Այստեղ նոր կզգաս, քանի կողը դեն, քանի կողը դեն կա այդ լավ երևույթները, չես գնա դե։ Երբ որ կու գաս տես, քեզի ժամանակ է տալիս մտածես, վերլուծես։ Ինչի մասին էիք ամենաշատը մտածում։ Տան, երեխեքի, դե ես հիմա ներկա պահիս աշխատում եմ ագրոադմինիստրացիայի արևընդառաջին, դե առաջներում, նախքան Նիկոլի ժամանակահատվածը, էլի, առաջներում մենք ցերեկ ունեցողներին չէին տալիս հնարավորություն աշխատել, ասենք, համ ժամանակդ կանցնի, համ փող են, չի չէ, նաև, իսկ Նիկոլը ապրի, Նիկոլի արևը, ապրի Փաշինյանի արևը, տվավ այդ հնարավորությունը մարդկանց, որ արարեն, աշխատեն, ստեղծեն, իրենց գոյությունը պահպանեն, օգնեն։ Ես ամեն իմ աշխատավարձս որոշակի 75,000 դրամ ստանում։ Աշխատավարձ եք ստանում։ Պատասխանեմ մենք սիրով, գերակշռող մասը ուղարկում եմ երեխեքիս, մնացածն է սիգարետ է, անհրաժեշտ։ Ինչ եք աշխատում, որ 70,000 աշխատավարձ եք ստանում։ Տնտեսական գծով, շինարարություն է, ձուն մաքրել է, շինարարական աշխատանքներ։ Ու 70,000 ամեն ամիս ստանում։ 75,000 ստաբիլնի, ռեգուլյարնի ստանում ենք։ Այս քրեակատարողական հիմնարկում է եղել Նիկոլ Փաշինյանը։ Երբեմն լինում է խոսակցություններ, որ ունենում են դատապարտյալները։ Այո։ Ինչ եք խոսում։ Կան մարդիկ, որ հանդիպել են իր հետ երբևիցե, որ ձեզ պատմել են։ Իմ ընկերս անձամբ նրա հետ հանդիպում ունեցել է ու սել է շատ կիրթ գրագետ, միշտ կարդում էր, միշտ կարդում էր գրքերը, միշտ դրած կարդում ու օգնել է։ Նիկոլ Փաշինյանը տվյալ դատապարտյալին, Պողոսյան Արսենը, տվյալ դատապարտյալի անուն ազգանուն, ինձ շատ մոտիկ մարդ է, տարիքով տղա էր։ Միշտ թե սնունդով, թե խորհուրդներով, թե հույս տալով օգնել է ու սել ասենք ժամանակավոր բնույթ է, կարևորը էլ չեկաք, կարևորը էլ չկաք, երթաք ձեր ընտանիքը, ձեր քաղցրությունը վայելեք։ Կա հիմա Պողոսյանը։ Չէ, գնացել է։ Ազատվել է եւ մահացած է եղել, 70 քանի տարեկան, հա, 70։ Նույն խցում են նստել։ Չէ, չէ, ուղղակի զուտ շփվել են։ Շփվել են, հա, շփվել են։ Ձեզ պատմում էր, կիսվում էր այդ մասին։ Հա, հա։ Նույնիսկ պատմում էր Աննա Հակոբյանն, որ գալիս էր Նիկոլ Փաշինյանին հանձնիկ բաներ բերում, Նիկոլ Փաշինյանը իրան փայ էր տալիս ուտելու է։ Նիկոլ Փաշինյանը չի ծխել ընդհանրապես, բայց բաները իրան սիգարետով, բանով պես օգնես սնունդով, պատմել է։ Ինձ տեղյակ պահեցին, որ դուք նաև ստեղծագործում եք ու բանաստեղծություններ եք։ Այո։ Ո՞նց սկսվեց այդ, որ հասկացաք կարաք ստեղծագործեք։ Էս դուրսն է ես պայտակ, պես թրուցիկ կարգով աշխատանքից որ կու գայի տուն, գրեի գա, բան կենեի, ստեղ դե ժամանակը կա, գործից հետո ազատ եք, ժամանակը կա։ Սկսի արդեն ստեղծագործելը, գրեմ գը, ժամանակ է անցնում, հարգանքը հարգանք, օգնում են մարդիկ, թե գրիչով, թե տետրակով, թե ադմինիստրացիա աշխատողները, թե կառանավները ոգևորում են, նույնիսկ շնորհակալագիր են։ Էդ ինչ շնորհակալագիր է, կպատմեք։ Հենց Արգամ Ափրիկյանի կողմից միասնական, ասեմ, Տուֆ աշխարհի, վարդաշող Տուֆ աշխարհի համահեղինակն է։ Իսկ այս գիրքը համահեղինակային գիրք է, այսինքն 47 հոգի, միայն ես եմ կալանավոր։ Արտասահմանից, Հայաստանից համախմբված ամեն մեկս բանաստեղծությունից, 6-6 հատ բանաստեղծությունից հրատարակել են գրքի մեջ։ Դե աստեղ գրած է։ Համահեղինակային գիրք է։ Ամեն գիրք գրելու, ամեն գիրք գրելու, բանաստեղծություն։ Ես հիմա գիրք եմ գրում, դետեկտիվ պատմություն։ Ես ապրում եմ այդ բանը։ Ես նույնիսկ այդ գիրքն էլ գրում եմ, ես ոնց որ այնտեղ եմ։ Ուզում գե այդ ներվայնացած պահերն է կապրիմ, պաշտպանողական բան է։ Ես այդ լրիվ զգացմունք ապրել ես գրում եմ։ Մինչև չես գաս, չես գրում բան։ Պիտի ապրես։ Ձեր այդ դետեկտիվ գրքում, որ հիմա գրում եք ընթացքի մեջ, ձեր այս ապրած 10 տարիների կա մի պատմություն, որը ձեր մոտ այնքան տպավորություն է թողել, այդ գրքի մեջ ներառել եք։ Խցակից ընկերոջ մի պատմություն։ Հələ չեմ ավարտել, հələ չեմ ավարտել։ Կեսից շատը արդեն գրած է։ Միտք ունի։ Նոր-նոր ինձ բռնե բերել են, իմ հոդվածը 12-ից 20 մինչև ցմա էր։ Ես այն ձև էի արդեն բան եղոր, ինձ ցմա կու տան։ Ցման է նույն կարելի ասած կիսամարդ, էլի։ Ընկճված, խցիս ընկեր կար, Դավիթ է անունը, անկաջ է կանչը, ազատվավ, եկա, մտածել եմ, իմ ապրելը քանի կոպեկ ունի ու հաց չի ուտել։ 3, 4, 5 օրով հաց չի ուտել։ Մի օր նստավ, կողեսավ, գործավ, ես քեզի լավ կհասկնամ, բայց այդ օրով դու հարց չես լուծել։ Ում դու թույլ մարդ ես։ Այսինքն, ոնց թե թույլ մարդ եմ։ Գործավ դու կյանքի մենակ քաղցրությունը կսիրես, դառնության դեմ իզորու չես պայքարես։ Պայքարը, էդ էլ է մարդու համար, մարդը երաշխավորված չէ։ Պայքարը մի բան մտածով, երկու հատ երեխա ունես, այդ վաղ երկու հատ էր։ Քեզի կսպասեմ։ Սա դու կան թույլ տղամարդ ես, որ չես գրել, կյանքը ամեն իա ելևէջներ ունի, դառնություններ ունի, քաղցուն։ Պայքարը, կյանքը պայքար է, պիտի պայքարես, հասնես, ապրի, ինչ եղել, ապրի, պայքարը, մե եզր, մե լույս դու բանա, քու ընտանիքը դու հասնես երեխեքիդ։ Իրանք քու ձեռդ կնային, քեզի կսպասեն։ Ու դիկ ինձ ոտի խանեց էդի ասածը։ Ու երբեք ես չեմ մոռնա։ Ինքը եղավ համարյա 4 տարի ինչ ավելի ինքը ազատված է, մենք կապեր ունենք իր հետ, ու ես միշտ իրան հիշեցնում եմ, կսեմ, քո շնորհիվ որ ես այսպես կարողացած, ու իրոք ինձ մեծ թև տվավ, էլի։ Կյանքի իմաստ տվավ, որտեւ ընկճված, դե հասկանալ էլի հոգեկան ապրումները, ցնա, ճիշտ հասցեք էլի, մարդը ինձ ոտի հանեց։ Ես երբեք Բանտը դասեր տալիս է։ Ես սովորել եմ, դպրոցել եմ ստեղ սովորել։ Դպրոց եմ սովորել, ավարտել գերազանց։ Իսկ կյանքի դասեր։ Անպայման։ Ինչ կյանքի ամենաուժեղ դասը ձեզ տվել։ Կյանքի ամենաուժեղ դասը այն, որ մարդկանց ճանաչում ես, որ նա 40 տարեկանում չէիք ճանաչում դեռ։ Ճանաչում ես, բայց ոչ այդ ձև։ Ոչ այդ ձև։ Երբեք մարդու արտաքինին մի խաբնելու կնի, աշխատի կարդաս հոգեբանությունը իա հոգին։ Ուղիներ ցույց տա, որ կյանքը վայել է, ապրի, ստեղ ինչ կա, չորս պատի արանք ինչ կա։ Սկան բան որ ստեղ կա արես, կստեղծես դուրսը ավելի լավ դու կրաս արես, ավելի խիղճդ հանգիստ կրաս ուտես ընտանիքիդ ջերմ մթնոլորտի մեջ, կապ չունի, ինչքան է մարդիկ լավ են, ինչքան է ընդառաջ են, այնքան է հերիք է, որ գիտես, 50 մետր այն կողմ ազատություն է, դիք արդեն հոգեպես քեզի ճնշեք է։ 50 մետր ընտան, նայեք, դիք արդեն ինչքան կուզես ստեղ աս թագավոր լավ լինես, այդ ճնշումը քեզ վրա կազդի։ Այդքան է հերիք է, որ դու փակ ես, չկա էլի։ Օրինակ, ձեր տարիքի կամ երիտասարդներին ինչ խորհուրդ կտաք։ Գիտեք ինչ, մի բան խորհուրդ կտամ, ճիշտ է, մարդ երաշխավորված չէ, հատկապես հիմիկվա կյանքում։ Ամեն ինչը հնարավոր է, ասենք, անկանխամտածված մարդ ընկնի, խոսքը միամիտ կպնի, սնի մահանապան, բայց միտումնավոր հանցագործություն պետք չէ, այդ հանցագործություն, այն որ դու պիտի արես կամ բանն ես, ստեղ ճնշված կաս, դուրսը վայել է կյանքը, ստեղ ապագա չէ։ Մարդիկ սաղնեցեք, դու մեն որ ելին ազատության չկանես, դե լավ է, դուրսը հեչ որ չէ, ցամաք հացդ կեր, գիտես որ ազատ ես, ընտանիքիդ կողմն ես, հազար մի նրբություններ կա, էլի, իրոք ապագա չէ, էլի։ Նույնիսկ ես իմ երեխանցս, գալիս են տեսակցին, ես ասում եմ, չեմ ուզեկա, երեխեքս չեմ ուզեկա, ինչ լավ տեղ որ կա։ 10 տարի էստեղ եք, ազատության դուրս գալու հետ կապված որոշակի քայլեր կան, որ օրինակ դիմել եք պայմանական վաղաժամկետ կամ զղջում։ Ասեմ, տարի 4 ամսից, տարի 4 ամսից լրանում է իմ վաղաժամկետս։ Ադմինիստրացիայի աշխատակազմը իրոք օգնում են, ընդառաջում են, հատկապես աշխատող, անշարժ մարդկանց կզգան, որ ուղղվել եք, վերասոցիալացվել են, ընդառաջում են, որ ազատ են։ Որ դուրս գաք, առաջին բանն ինչ ա լինելու, որ Տուն, առաջ երթին, տուն կերտամ, երեխեքս, մեկ քանի որ հանգստանամ, աշխատանք արդեն։ Եղան բարեկամներ, հարազատներ, որ ձեզնից երես թեքեցին։ Ես նոր կգնի, տանգորները շատ են անգը, բայց պատկերացու չէ։ Չէ, ինձ գիտենալով հանդերձ, թե չգիտեմ կարող է, որովհետև տան բարեկամներից մի ամենափոքրն է, ես եմ եղել, էլի։ Չէ, պատկերացու սուտ կենորսեմ, երես են թեքե։ Բանտը դժոխք ա։ Դժոխք, նայած ինչ ա, հիմի չէ, էս վերջի քանի 15-20 տարին չէ, փոխված է, լրիվ փոխված է, 10 տարի է, քանի տարի է։ Շատ են ասում են դժոխքը մարդու մեջ ա։ Կընդունեմ, կընդունեմ, ամեն մի, գիտեք ինչ, ով ինչ ունի, իրանք են այդպես խոսքա։ Ինչ ցանեցիր, էդ կքաղես։ Եթե ես քու լավդ կկամնամ, քեզի բացի լավից, օգուտից, վատություն չեմ, դու ինչից պիտի վատություն ունես։ Բնականաբար, դիք արդեն մարդու բնավորությունն է, մարդու սենք խարակտերն է, մարդու վարվելաձևն է, ով ինչ ունի, իրանք են, մարդու մեջ է, այո, թե լավը, թե վատը։ Կան, սաղի մեջ է լավն ու վատը կան, որը արթնացիր, դե կաշխատի։ Լավին արթնացիր, լավը կաշխատի, վատին արթնացիր, վատը կաշխատի։ Բոլորի մեջ է կան։ Նույնիսկ տաղանդն է կա բոլորի մեջ, լուսավոր կետեր, ուղղակի պիտի արթնացնես։ Կա, բոլորի մեջ կա։ Բա։ Որոնում։ Տանիքից զրկված որ մանկան նման ընտանիքի ջերմ անկյունն եմ փնտրում։ Տնանք ու կարոտ ծերերի նման հարազատի տան կողմն եմ միշտ նայում։ Մեղքից սթափված մեղավորի պես փրկության տանող ճամփան եմ փնտրում։ Հնչել ցանկացող աղոթքի նման հոգու տաճարի կողմն եմ ես նայում։ Փոթորիկից հոգնած ալիքի նման խաղաղ ափերի հետքերն եմ փնտրում։ Մտից կուրացած աչքերի նման լույսի փրկության հույսին եմ նայում։ Ցավից կուչ եկած հիվանդի նման խավարի անցավ հրաշքն եմ փնտրում։ Այս փուճ աշխարհում իմը չգտած երկնքում հենց իմ Աստծուն եմ փնտրում։